Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին ավելի քան վստահ եմ, որ հետևում եք վարչապետի դատական համակարգի մասով, ստացվում է, որ այս երկրում անարդարության, սովի պատճառը դատավորներն են։ Երբվանից եւ ինչպես պետք է աշխատեք, վերանայեք ձեր աշխատանքը։ Ավելի ճիշտ կլիներ, եթե իրավական ինչ-որ հարց տայիք, եթե այդպես հարցեր կան։ Հանգարում է կոռումպացված, պարոն Դավթյան։ Ասում է եռագլուխ մաֆիայի դև ենք պայքարում։ Դիակը, ասում է, կողքները, դիակի կողքը բռնես, գնում են դատարան, արդարացվում են։ Ճիշտ ասած, չեմ լսել, չեմ տեսել նմանատիպ հայտարարություններ, բայց ամեն դեպքում չեմ կարող մեկնաբանեմ։ Ինձ թվում է ճիշտ կլինի, ով համապատասխան հայտարարությունը կատարում է, իրանից էլ Չի հեղինակազրկում երկրի առաջի դեմքը, երբ դատական համակարգին ասում է կոռումպացված, կաշառք վերցնողներ։ Դուք ո՞նց եք ընկալում, պարոն Դավթյան։ Անկեղծ ասեմ, կրկնում եմ, չեմ տեսել, չեմ լսել նմանատիպ հայտարարություններ, որ առավել եւս էլ ես չեմ կարծում, որ ի պաշտոնե կամ որպես դատավոր կարամ մեկնաբանեմ մեկ այլ պաշտոնատար անձի դիրքորոշումը կամ հայտարարությունը։ Բայց դրան գործողություններ հայտնի են պաշտոնյաների գործով դատավոր եք, Վաչագան Ղազարյան, այդ թվում վերջին անգամ Աղվան Հովսեփյանի դատական նիստին եկած։ Պարոն Դավթյան, երբևիցե ճնշումներ եղել են ձեր վրա, SMS-ների միջոցով, զանգերի միջոցով։ Եղել, երբևէ որևէ ոչ զանգ, ոչ SMS, ոչ քողարկված, ոչ ուղիղ, որևէ տարբերակով չի եղել։ Ես չեմ կարծում, որ ես այն դատավորն եմ, ում նկատմամբ կարելի է նման նույնիսկ միտք ունենալ, որ հնարավոր է Տիգրան Դավթյանի նկատմամբ ճնշումներ կան, եղել են կամ կարան լինեն։ Չի եղել ու վստահ եմ չի էլ լինելու։ Եթե նմանատիպ փորձ է լինի, համապատասխան իրավական գնահատականը կստանա։ Շնորհակալություն։